Կրեմի համար վերցնում ենք 200 ml կաթ և հասցնում ենք եղման։ Հետո շատ արագ դեղնուցները 3 ծվի դեղնուցն առանձնացնում ենք սպիտակուցներից։ Մեզ հարկավոր են միայն դեղնուցները։ Իդեպ կաթն արդեն եռած, ես կրակն անջատել եմ, որովհետև երկար պետք չէ, որ եռա։ Դեղնուցների վրա ավելացնում ենք 1 լիքը սուրճի բաժակ շաքարավազ, իդեպ բաժակը 100 ml է։ Շաքարավազը դեղնուցի մեջ ավելացնելիս պետք է անդադար խառնել, որովհետև շաքարավազը դեղնուցն այրող հատկություն ունի։ Կարող են գնդիկներ առաջանալ և կառաջանան։ Վստահեցնում եմ, եթե դա դանդաղանեք կամ լցնեք ու չխառնեք։ Հետո կրեմի մեջ անհարթություններ կլինեն, որոնք ոչ մի կերպ հնարավոր չէ արդեն հաղթահարել։ Իդեպ եփովի կրեմի և նման մանրամասների հետ կապված առանձին տեսանյութ ունեմ։ Եփովի կրեմ խտացրած կաթի համով կարող եք տեսնել իմ ալիքում, տեսանյութի ներքևում բաղադրատում սիրտ միասին կտեղադրեմ նաև հղումը։ Այստեղ կավելացնեմ նաև նախօրոք մաղած 1 ճաշի գդալ ալյուր։ Ավելացրեցի մի քանի ճաշի գդալ կաթ, քանի որ կաթը լավ տաք է, պետք է անդադար արագ-արագ խառնել, որից հետո կավելացնենք ողջ մնացած կաթը, մնացած ողջ կաթը։ Ստացված զանգվածը վերադարձնում ենք կաթսայի մեջ։ Եփելու ենք այնքան, մինչև զանգվածը մի փոքր ավելի չխտանա, ընդանա։ Պատրաստում ենք 2 լիքը ճաշի գդալ կակաո։ Ահա այսպիսի գդալներով եմ լավական առատ։ Ինչպես ասացի, զանգվածն արդեն մի քիչ պնդացել է, մի տեսակ շիլայանման է դարձել։ Ահա, ժամանակն է այստեղ ավելացնելու կակաոն։ Կակաոն ավելացնելուց հետո զանգվածը մի անգամից շատ արագ պնդանալու է։ Դնում ենք ես ամբողջը կրակի վրա և քանի որ կակաոն շատ արագ է պատրաստ լինում, հենց եռած կարող ենք կրակից վերցնել։ Այս կրեմը սառեցնելու ենք սննդային թաղանթի տակ, սննդային թաղանթը պետք է անմիջապես մակերեսին կպնի, որպեսզի մակերեսին շերտ չառաջանա։ Թողնելու եմ մի փոքր այսպես թաղանթով սառի սենյակային ջերմաստիճանով, որից հետո արդեն կտեղափոխեմ սառնարան։ Սառնարանում ես կրեմը կարելի է պահել ընդամենը մի քանի օր, քանի որ այնտեղ դեղնուցներ կան, պահպանման ժամկետը բնականաբար ավելին լինել չի կարող։ Կրեմն արդեն սառել է, ահա տեսեք ինչ խտություն ունի։ Այսքանով սիրելիներս, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպումներ, համեղ հանդիպումներ իմ ալիքում, ցտեսություն։